Ոստրովի անտարարկելոցը Հայաստանի լեռնային փոքր երկրի հրաշալի բնության մանրակերտ արտացոլումն է քաղաքակրթության և կուլտուրայի հանգույցում, թանգարան է բաց երկնքի տակ։ Արկելոցը հիմնադրվել է մեր թվարկության 3-ից 4 դարերի ընթացքում, Խոսրով կոտակարգայի թագավորության ժամանակներում։ Միջնադարի հայ պատմագիրները Խոսրովը ներկայացնում են որպես արհեստական անտառ բազմազան բուսակենդանական աշխարհով։ Խոսրովի անտառի թագավորական որսը համարվել է ռազմական վարժանքների միջոց։ Այստեղ են ժամանակի թագավորների, վանքերի, բերդերի կառույցների, բազում խաչքարերի հայկական ճարտարապետության բարձրարժեք նմուշները, որպես ժամանակի արքաների թողած հոյակերտ ժառանգություն։ Առաջարկում ենք հաղորդակից դառնալ նաև ձեզ և վայելել Խոսրովի հրաշք, չափազանց բազմազան գերող բնությունը։ Խոսրովի անտառածածկը, լեռնային արագահոս գետերի ջրվեժները, խորահատակ ձորերի հարևանությամբ նոր լանջերի դարավոր գիհինարի և կենդանիների բազում տեսակների հոտերով ու կիսականդ հուշարձանների գոյության մոգական հրաշք պատկեր է հաղորդում անտառի ամբողջ բնաշխարին։ Չէ՞ որ Խոսրովի ամբողջ տարածքի 60%-ը խիստ թեկությունների սարալանջեր է։ Համալրված ժայռաբուրգերի եկեղեցական գմբետներ հիշեցնող, երկինք խոյացող ժայռազանգվածների ֆանտաստիկ քարանձավների և դրանց հարևանությամբ քարացրոնների ու պերճ ծաղկունքի անջնջելի գույների կախարդական համայնապատկերով, որպես դիտողի հոգևոր անսպառ սնունդ։
Խոսրովի արգելոցը Վեդի ազատ գետերի ջրբաժանների սահմաններում զարմացնում է քաղցրահամ ու հանքային ջրերի առատությամբ որպես զբոսաշրջիկի ցանկալի հանգստի վայր։ Անկրկնելի բնությունը 17 դար չնչին ազդեցություններով մնում է կուսական ու անձեռն մխելի։ Դրա շնորհիվ նման բուսակենդանական աշխարը աշխարի ցանկացած երկրում մնում է անկրկնելի երազանք։ Որպես մասնակի դեպք, այստեղ են հանդիպում հանրապետության բուսական աշխարի տեսակների կեսից ավելին, որոնցից շատերը գրանցված են տարբեր նշանակության կարմիր գրքերում։ Հաստորեն հարավային Կովկասի սահմաններում համարվում է որպես լեռնային էնդեմ տեսակների կարմիր գրքում գրանցվածների արգելոց։ Անտառի վերին սահմանում ալպիական մարգագետինների ձյունածածկ գագաթների տարածքներում կծանոթանաք թռչունների բարձրադիր գոտին բնորոշ տեսակներին։ Ժայռագիվերծ ճարպիկ վասկով խույս տվող հզոր կոտոշներով բեզուարան այծի ժայռի ծերպին թարած թագակիր արուին, հավանական է հայկական մուֆլոնի խմբերին ու չափազանց հազվագյուտ հովազին։ Վտանգված ու հազվագյուտ է համարվում նաև կասպիական ուլարը, բարձրադիր գագաթների տիրակալը, գիշատիչ թռչուններից քարարծիվը, օցակեր արծիվը, թավշոտ բուն և այլն։ Խոսրովի անտառածածկը լեռնային աղբյուրների արատություն և պտղատու ծառերի համակեցությունները բարենպաստ պայմաններ են վայրի խոզերի, գորշ արջի գոյության համար։ Ցավոք դրանք բոլորն էլ գրանցված են կարմիր գրքում և գտնվում են անհետացման եզրին։ Այստեղ զբոսաշրջիկին մեծ հպարտությամբ ու հայրենասիրական զգացումով կծանոթացնեն արգելոցի բուսական աշխարի երեք լանդշաֆտյան գոտիների մասին, ուղեկցելով լեռնաշարի հարավային լանջեր այս ամենը ճաշակելու համար։